ձեզ հարգելի բարեկամներ, այսօր արցանց առավոտի եթերում դեմ առ դեմ հաղորդման վերջին թողարկումն է, մենք խոսելու ենք քաղաքական տարվա արդյունքների մասին, ինչ տեղի ունեցավ այս տարի մեր քաղաքական կյանքում և ինչ ակնկալիքներ ունենք 2016-ից։ Մեր հյուրերն են հանրապետական պատգամավոր Հովհաննես Սահակյանը և ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Ուրեմն, ինչ տեղի ունեցավ այս տարի մեր քաղաքական կյանքում, մենք այսպես թվարկենք, հա, իրադարձությունները կարևոր, նախ հասկացանք, որ մենք կրկեսի վերածելու հայրենիք չունենք եւ Գագիկ Ծառուկյանը մեր քաղաքական կյանքում տեղ չունի, Նասուսուփուս հերացավ մեր քաղաքական կյանքից։ Երկրորդ կարևոր իրադարձությունը, որ տեղի ունեցավ, այն էր, որ հասկացանք Քիմ Քարդաշյանի այցը ինչքան մեծ օգուտ կարող է բերել մեր երկրին, արեց այն, ինչը մեր ողջ քաղաքական դաշտին չէր հաջողվում, բավական տևական ժամանակներ էր լսելի դարձնել Հայաստանի մասին ամբողջ աշխարհում։ Հետո դրանից հետո Բաղրամյանի դեպքերը տեղի ունեցան, որոնք սոցիալական դաշտից տեղափոխվեցին քաղաքական դաշտ և իշխանությունները ջրցանի հայտնի մարտավարությամբ ասացին ժողովրդին, ասացին, որ Բաղրամյան 26-ին մոտենալ այդքան էլ հեշտ բան չէ և հեղափոխությունը մտքներիցը թանեք։ Եվ հաջորդ կարևոր իրադարձությունը, որը տեղի ունեցավ քաղաքական դաշտում, բնականաբար սամրադրական հանրակրվեի անցկացումն է։ Այս իրադարձությունների հետ կապված և քաղաքական տարվա արդյունքների հետ կապված ձեր գնահատականը փորձենք լսել, քանի որ մեր այսօրվա քաղաքական դաշտի թիվ 1 պատասխանատուն ստեղծված իրավիճակի պարոն Սահակյան հանրապետական կուսակցությունն է։ Կխնդրեմ, պարոն Սահակյան, ասեք, թե ինչու այսպես կատարվեց, ինչ ունենք մենք այսօր։ Շնորհակալություն նման մեզ դերակատում կատարում վերապահելու։ Նաև դուք եք։ Եվ իմ այս նվազ ազնվորությանս, բայց փորձենք խոսել։ Ես չգիտեմ, պարոն Մարտիրոսյան, արդյոք Բարգավաճ Հայաստան քաղաքական թիմի վերջ չես անդամակցել, թե չէ։ Հետևաբար Գագիկ Ծառուկյանի քաղաքականությունից հեռանալու հետ կապված ես որպես հանրապետական դժվարանում պատասխանեմ, որովհետև Գագիկ Ծառուկյանը ինքը նշել է, որ ինքը այլևս քաղաքականությամբ չի զբաղվում, իսկ քաղաքականությամբ պետք է զբաղվեն բացառությամբ քաղաքական գործիչները, այն մարդիկ, ովքեր ուզում են զբաղվել քաղաքականությամբ և իրենց բանուգործը, պարզասենք, դա քաղաքականությունն է։ Անկախ նրանից կլինեն գործադիրում, օրենսդիրում, թե արտախորհրդարանական ուժեր կլինեն, օրինակ ինչպես պարոն Մարտիրոսյանը զբաղվում է քաղաքականությամբ, և դժվար թե պարոն Մարտիրոսյանին որևէ մեկը այլ գործունեության մեջ մեղադրի կամ կասկածի։ Ես առնվազն պարոն Ծառուկյանի խոսքերից դա եմ հասկացել, առանձին չեմ հանդիպել, չեմ զրուցել, որևէ այլ տեղեկատվություն չունեմ։ Հաջորդ հարցը քաղաքական դաշտի կարևոր իրադարձությունները, Բաղրամյանի դեպքեր, մասնանդրական։ Տեսեք, Բաղրամյանի դեպքերը մենք տեսանք, որ կարելի է նաև ազգային երկու պարի մթնոլորտի աուրայի շուրջ նաև երիտասարդությունը համախմբել, և Բաղրամյանի դեպքերը բաժանենք երկու մասի, հա, առաջին իրադարձությունը, որտեղ գրեթե երիտասարդությունը նաև ֆիլտրի դեր էր խաղում, այն մարդիկ, այն մթնոլորտը, որը փորձում էին տարբեր ձև, այսպես ասած, այլողությամբ տանել, իրենք են դուրս մղում։ Ինձ շատ դուր է եկել ազգային այդ պաստառները, երկու պարը, մթնոլորտը, որովհետև ես չեմ հիշում իմ գիտակցական, այսպես ասած, կյանքի ընթացքում որևիցե մի դեպք, երբ որ լուրջ հանրահավաք լինի և ասի, օրինակ, մենք մեր ազգային երկու պարը պետք է տանենք առաջ, մեր մթնոլորտը պետք է լինի ազգային, հին հայկական մշակույթը պետք է զարգացնենք, բերենք առաջ, թեկուզ նաև մոդեռն, այսպես ասած, դիտարկումներով։ Մենք տեսնում ենք, որ հանրահավաքները կամ տարբեր միջոցառումները բացառապես քաղաքական են, դրանց մոտավորապես 90%-ը նվիրված է այս կամ այն դեսպանատանը, ուղերձը որպես այդպիսին, նրանց ուղղված է այնպես կողմից, ոչ թե ուղղված է, այլ նպատակն այն է, որ համապատասխան դեսպանատները տեսնեն, հասկանան, որ իրենք գործ են անում և այլ և այլ, ցավոք սրտի։ Քիմ Քարդաշյանի հետ կապված, քանի որ այդ մոդեռն հայ հայկական մշակույթ փորձենք նաև այդ սոուսի մեջ հասկանալ, մենք հասկացանք, որ ամբողջ աշխարհը մեկ այլ ընթացքով է գնում և իրենց համար Քիմ Քարդաշյանը, երբ որ այցելում է Հայաստան, Հայաստանը ավելի ճանաչելի է դառնում, ասենք, զուտ որպես երկիր, որպես մի պետություն անկախ, չեմ ասում ավելի խորությամբ ճանաչեցին Հայաստանը Քիմ Քարդաշյանով, մեր պատմամշակույթային արժեքները, մեր
քրիստոնեական որպես այս կղզյակում առանձին մի համայնք, որտեղ առաջինը մենք ենք ընդունել քրիստոնեությունը, սրանք շատ լուրջ այցեքարտեր են, որոնք մենք ցավոք սրտի չենք օգտագործում։ Եթե մենք նայենք մեր շուրջ բոլորը, մենք կտեսնենք, որ այս մերձավոր արևելք ասեմ, հարավային Կովկաս ասեմ, Ասիա ասեմ, հա, այս խաչմերուկում մենք որպես քրիստոնեա մի ժողովուրդ, առաջի քրիստոնեություն ընդունած ժողովուրդ, կարծես թե մենակ ենք մնացել, եւ աշխարհի քրիստոնեա համայնքը պետք է նաեւ ուշադրություն դարձնեն եւ նաեւ ինչու՞ չէ ձեռք մեկնի, բայց մենք սա չենք կարողանում այս այցեքարտը ճիշտ օգտագործել, եւ ընդհանրապես Քիմ Քարդաշյանը երբ որ գալի գնում է որպես հայտնի աջոտաժը, այո, գեղեցկուհի աջոտաժը առաջացնում, եւ մենք հասկանում ենք, որ աշխարհը դրանով շատ ավելի շատ ճանաչեց Հայաստանը որպես պետություն, բայց իր դրական եւ բացասական ազդեցությունն ունի, այստեղ որևէ արտարոզման չեմ տեսնում։ Սահմանադրական բարեփոխումները թերևս 15 թվականի ամենակարևոր, այսպես ասեմ, իրադարձություններ եւ գործընթացներ, շատ կարևոր, որովհետև անկախ ամեն ինչից, ինչպիսի սահմանադրություն է, ինչ ընտրական համակարգով կամ ինչ ընտրական գործընթացների պայմաններում անցավ եւ քվեարկվեց սահմանադրությունը, թե ոչ, մենք այսօր ունենք մի իրողություն, որը կոչվում է խորհրդանական կառավարման ձև, եւ ունենք 2 տարի ժամանակ, որ պետք է անցում կատարենք այդ կառավարման ձևին։ Մենք ունենք մեր կյանքը, մեր առօրյան կազմակերպելու նոր իրավահ հարաբերություններ։ Մենք ինչքանով ենք սա գիտակցում, ինչքանով ենք օժանդակելու, որ գնանք եւ այդտեղ կարողանանք ձևակերպել մեր մոտեցումները, անկախ նրանից ընդդիմությունը թե իշխանությունն է, սա թերևս հարցի ամենակարևոր գործընթացն է եւ կետն է, եւ այս խճանկարի մեջ, այսպես ասեմ, նաեւ այսօր ամենակարևորը եւ ամենահարդիական 2 կարևոր հարց, դա ընտրական օրենսգիրքն է եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքն է, որը այսօր սկիզբ է դրվելու եւ 16 թվականի կարծում եմ ամենակարևոր գործընթացներից մեկն է լինելու, որպեսզի մենք կարողանանք նոր մոտեցումներով կազմակերպել այս նոր իրողությունը։ Պարոն Սահակյան, կներեք միջև պարոն Մարտիրոսյանի խոսքը տալը, դա հանրապետականի համար կարևոր քայլ էր, թե ազգաբնակչության, որովհետև ըստ էության ազգաբնակչությունը կարծես դրա կարիքը չուներ, ասում էր գործող սահմանադրություն կա, ամեն ինչ արեք, որ այս սահմանադրությունը գործի, այստեղ էլ է մարդը կարևոր, այստեղ էլ շատ կարևոր գաղափարներ կան, որոնք իրականության մեջ չեն գործում։ Ինչն է խնդիրը։ Հանրապետական կուսակցության անդամակցում են, եթե չեմ սխալվում, 120-130 հազար մարդ, բայց Հայաստանի Հանրապետությունում 2-3 միլիոն ավել մարդ են ապրում, եւ այդ մարդիկ ոչ բոլորն են հանրապետական, դրա համար չեմ կարծում, որ նրանք հանրապետականին է պետք, ամբողջ ազգագրականությանն է պետք, որովհետեւ մենք ունենք նոր իրողություն։ Մենք պետք է հասկանանք սրանից ինչ օգուտներ կարող ենք վերցնել։ Ես միշտ այս միտքը ընդգծում եմ եւ շեշտում եմ եւ կարծում եմ, որ շատ կարեւոր է, եւ չեմ դադարելու ընդգծելուց։ Դա այն է, որ պետք է ունենանք քաղաքական կամք եւ ընտրական մշակույթ ձևավորենք։ Ընտրական մշակույթ, ընտրական մշակույթը թերևս ամենակարևոր գործընթացն է, եւ վերջին հանրակրկվեն ապացուցեց նաեւ, որ մենք չունենք ընտրական մշակույթ։ Մենք ունենք շատ լավ ընտրական օրենսգիրք, դա ասում եմ բոլոր գրեթե ընդդիմադիր գործիչները, որ մեկ վստահված անձով, եթե ունես մեկ վստահված անձ, կարող ես ամբողջ գործընթացը կառավարել, ռեկավարել, վերահսկել եւ այլ եւ այլ, բայց մենք չունենք ընդրական, ասի թե ինչ է կարել իրենց վստահված ժառանգությունը, չէ, ժառանգությունը մի 7-8 վստահված անձ են երևի մնացել, այն էլ հրաապարակում են այդ օրը, բոլորին կաշառել եք, ասում եմ, բոլորին ձեզ նոր եկա, չգիտեմ, բոլորին կաշառում եմ, մասսայական փաստերը եղել են 1-2 կամ 4-5 հայտարություն, որոնց դեպքերով արդեն իսկ քրեական գործեր արձված։ Պարոն Մարտիրոսյան, խնդրեմ քաղաքական կարևոր իրադարձությունների հետ կապված ձեր գնահատականը։ Այսքան ուրախ եւ երջանի կյանքում ես ընկերներին եմ բարգեւել, այս երկու հանրապետական կուսակցությունը, երևի թե դա իմիջալը ձերքում էին այն ժամանակ, երբ որ գուլագը զարգանում էր միշտ տեմպերով, գերարակ տեմպերով կալի ասել։ Հիմա մոտապես այդ վիճակը, ես հասկանում եմ ձեր այդ անհաջողությունների պատճառը, ուշադրություն, ուշադրություն լսում եմ պարոն Սահակյան ձեզ, նույնը խնդրում եմ ձեր կողմից, թեև 90% ես ձեր արտահայտած մտքերի համաձայն չէի, բայց արձանագրի, որ սա առաջի դեպքն է, որ իմ մտքերի 90% հետ համաձայն չես։ Չէ,
Չէ, բայց դա կապ չունի ցանկացած պարագայում իմ ասելիքը ասելու համար։ Ուրեմն, ի սկզբանե ձեր հարցադրման հետ մի փոքր համաձայն չեմ, որտեվ ամառը այնտեղ հեղափոխության որևէ բան չկար, նպատակ չկար, որ մի բան էլ կասեցվեր։ Հետո չվերածես դրան քաղաքական գործընթացների, այդպես տնտեսական սոցիալական դաշտում մնացի՞մ, քաղաքական մշտը հեղափոխական։ Ես ևս որպես քաղաքացի գնացել բողոքել էի, որ այսօր նոյեմբերի համար 32,000 դրամ չվճարեի։ Հասկանալի է, դա ի սկզբանե, բայց հետո դա օգտագործվեց քաղաքական նպատակներին։ Քաղաքական նպատակը ուրիշ հարց է, բայց ոչ հեղափոխական։ Ուզում եմ ասեմ, մի փոքր տարանջատենք, էլի, որովհետև բոլորովին այլ պրոցեսներ են այնտեղ ընթանում։ Չէ, բոլորովին այլ պրոցեսներ են։ Դրա մեջ այդ վտանգը կար։ Ուրեմն գլխավոր նպատակը այդ պրոցեսի, այո, համաձայն եմ, որ քաղաքական կար, բայց այն էր, որ ընդդիմություն հասկացողությունը փչացնել մինչև վերջ, ինչը չկարողացան ու չեն էլ կարողան։ Շատ լավ։ Հիմա վերադառնալով տարվա ամփոփումից, շատ խայտառակ ձևով սկսեցինք տարին։ Նկատի ունեմ, այո, Պերմիակովի կատարած անցագործությունը, ենթադրյալ, այսինքն ես մինչև հիմա համոզված չեմ, որ մեկ հոգին այդպեսի ծանր ճարագործություն կարող էր կատարել, որը իր հետ մի շարք խորքային հարցեր բարձրացնեց, ովքեր են գալիս Հայաստանում ծառայելու, ինչպիսի կանոնակարգային հարաբերությունների են, կարգապահություն ինչ աշճանի է, իրավապահ մարմինները ուժային զինվորականների հետ ինչպես են համագործակցում, որտեղ հայտնել են 2 ժամ առաջ, որ զինված զինվոր է փախել։ Իվերջո Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները։ Հերթով գալիս եմ, իրավա հարաբերությունները, ասենք, հանցագործության պարագայում ով է պատժում, ոնց է պատժում եւ այլ եւ այլ, նույնիսկ այն ինչ որ գրած է թղթի վրա ինչու չի կատարվում, խոսակցություններ հստական, որ մեր ոստիկաններն են բռնել Պերմիակովին, հետո հանձնել են ռուսական կողմին, ինչու են հանձնել, այսինքն մի շարք հարցադրումներ, որտեղ այսպես ասեմ, կարմիր թել, որպես ասում է, որ Հայաստանը ըստ էության վասալային դրության մեջ է գտնվում, ինքնիշխանությունը զրոյացված վիճակում է գտնվում եւ ամեն ինչ կախված է, այսօրվա դատավարությունն էլ է դա ցույց տալի։ Մի ամբողջ հայ գերդաստան վերացրեցին, բայց ռուսական ռազմաբազայում ինչ որ դատի նման, ինչ որ ոչ թե դա դատի նման ինչ որ բան է անցկացվում։ Սա, այսպես ասեմ, տարվա անհաջող մեկնարկներ եւ այդպես էլ կարծեքի ավարտեցինք։ Հաջորդ խնդիրը բնականաբար ընդդիմադիր դաշտում հանդես եկող քաղաքական ուժի վերացումն էր։ Անունը կա, բնականաբար Բարգավաճ Հայաստանի անդամների մի մասը կան, տրանսֆորմացիա, բայց տրանսֆորմացիան ուղիղ 180 աստիճան եղավ։ Ուղիղ 180 աստիճան եւ ըստ էության այլևս ակնհայտ է, որ իմիջիալուսանոր չէ, որ քաղաքական ուժերի նկատմամբ իշխանությունները տոտալ ճնշումներ են իրականացնում եւ դա դրվագներից մեկն է։ Ուղղակի սա արտարոց է, որովհետեւ եղավ չէ, ուղղակի չէ, էլի է եղել, միական չի, ասենք, բացակայում հրամանատարի կողմից։ Էական չի դա։ Սա դետալ է ընդամենը, ոչ թե խորքային գործընթացեր նոր, այլ դա դետալ էր, հա, ավելի հրապարական եղավ, ավելի լայնամասշտաբ եղավ, ավելի մեծ ուժերներ դրվեցին եւ այլ եւ այլ, բայց այդ պրոցեսը նախկինում էլ է եղել, այսինքն հասավ իր գագաթնակետի։ Մյուս խնդիրը բնականաբար ակնհայտ է, որ ամռան ընթացքում այդ գործընթացներն էին։ Ես ընդհանրապես շատ եմ սիրում հայկական ավանդական երգուպար, բայց դրա համար գոյություն ունի շատ ավելի լավ միջոցառում՝ Արսեն Գրիգորյանը Մրոն հրաշալի ազգագրական երգի պարի փառատոն է անցկացնում Գութանը։ Ես կարծում եմ հենց մշակութային, այսպես ասեմ, գործընթացները այդ շրջահատկապես ազգագրական շատ լավ այդտեղ ընդանում են եւ քաղաքական տնտեսական գործընթացները ոչ թե պետք է վերածեն մշակութային կամ այլ նպատակներով, այլ հենց լուծման ուղղությամբ պետք է ընթանա, ինչը տեղի չունեցած ցավոք սրտի եւ ես նստած եմ ձեր մոտ մեկ բաժանորդ, ով մոտապես մի 10,000 դրամ ըստ էության ավել վճարել է անցած տարվա այս նույն ժամանակահատվածի համեմատ, այսինքն այն ինչի համար հավաքվել է, արդյոք չտվեց ստեղ։ Ու չեր կարող տալ, պարզ է։ Դե դա սպասել է այն ժամանակը կան։ Ինքը ըստ էության
Այսպես ասեմ, միայն մեկ դրական քայլ կատարեց այդ գործընթացը, այն էր, որ թե հիմա իշխանությունները որքանով էին լոյալ, որքանով ոչ, որքանով էին իրենք կառավարում դա դրամար այդպես թողեցին, որ իրենք Բաղրամյան պողոտայում մոտ 10 օր մնա, այնուամենայնիվ այդ ժամանակահատվածը ցույց տվեց, որ կարելի է Բաղրամյան պողոտան նաև փակել։ Եվ չէ, մինչև սահմանադրական փոփոխություններ էլի բազմաթիվ պրոցեսներ են եղել, որ առանձնակի ուշադրության կարիք է զգում, կարծում եմ, դայն էր, որ մեր քաղաքացիները արդեն այլևս որևէ քաղաքական ուժի չեն էլ սպասում, մինչ պետական ճանապարհներ փակելու համար, իրենց խնդիրները բարձրացնելու համար, որովհետև սա ոչ թե նրանից է, որ իրենք անկարգապահեն, այլ ճար չեն տեսնում։ Տեսնում եմ, որ որևէ խնդիր չի լուծում եւ գնա ծայրախում։ Ինչ փոփոխություններ եղան այդ ընթացքում։ Դա ընդդիմության դաշտում պետական խնդիրներ եղան, տարակարծություններ, խմբակցության։ Հերթով գալիս եմ եւ այսպես ասեմ, վերջի գործընթացը դա սահմանադրական փոփոխությունների գործընթացն էր, որը կարծեք թե ամռանը ակտիվացավ եւ դեկտեմբերի 6-ին քվեարկությունը տեղի ունեցավ, գործընթացը կարծում եմ դեռևս մինչև շարունակվում է եւ շարունակվելու է նույնիսկ այդ կերծված համանդրության պարագայ մինչև 2018 թվականը, որտեղ անցումային դրույթները գնում են մինչև 18 թվական։ Հիմա գամ արդեն այս մի գործընթացին, սա ուղղակի հայտարարական կարելի ասել գագաթնակետներ, որովհետև հասարակական տրամադրությունը, երբ որ 20% քո կողմն է, 80% քո դեմ է, փոխելը այլ խնդիր է, հասարակական տրամադրությունը, եթե 30% է քո կողմն է, 70% է քո դեմ, փոխելը այլ խնդիր է, բայց բոլորովին այլ խնդիր է, երբ որ հասարակության 90-ից 95% է քո դեմ է, ու դու դա փորձում ես փոխես, սա այն ամեն ինչ տեղի ունեցավ հանրաքվեի օրը եւ ընդհանրապես այդ գործընթացը ամբողջովին իհարկե հանրապետական ասում է ժողովուրդը այնքան հիասթափված ընդդիմություն, ընդդիմության ոչ մի խոսքին չի հավատում եւ ոչ ոչի հետեւից գնացողներ չի, որի ապացույցն են ձեր հավաքները, ընդդիմությանը կարող է չհավատան, կարող է չհավանեն, չգիտեմ ընդդիմությանը ինչ ասես կարելի ասել, բայց ընդդիմության քայլերը չի, որ երկիրը կարող է այս իրավիճակին վերև, որտեվ անել Հայաստանում ընդդիմությունը, իրական ընդդիմությունը չունի որևէ լծակ, ոչ միայն գործադիր, այլ որևէ լծակ չունի, իրեն միայն թողել են փողոցը, միայն թողել են փողոցային պայքարը եւ վերջ, ուրիշ բան գոյություն չունի, եւ այս ամբողջ գործընթացը եթե տեսնում ենք, մի քանի խնդիրներ կան, առաջերտին այդպես էլ հանրապետական կուսակցությունը որևէ ձևով չցանկացավ որևէ առաջարկ լսել։ Երկրորդ, տոտալ ճնշումներ այն կուսակցությունների վրա, որոնք դեմ էին։ Երրորդ, սահմանադրական փոփոխությունների համար ըստ էության թողել են ընդամենը երևի թե ամիս ու կես ժամանակ, այսինքն երբ որ նախագիծ ամբողջովին աշխարհմտենց բան գոյություն չունի, ոչ մի տարիներ շարունակ դրան նախապատրաստվել են, դա ինքները տեղ նախագիծի մասին եմ խոսում, քննարկում են նախագիծը, ոչ թե առավել եւս հայեցակարգից այդ նախագիծը սար ու ձորի տարբերություն ունի, հայեցակարգից այդ նախագիծը սար ու ձորի տարբերություն ունի եւ վերջապես հենց նույն հայեցակարգում հստակ նշված է, որ Հայաստանում խնդիրները ոչ թե հոդվածն են, սահմանադրությունը, այլ սահմանադրականությունը, այսինքն դրա կիրառումը, այսինքն եթե չես կիրառում ես մեկ, ինչ տարբերություն ունի մեկ չես կիրառում, եւ երկրորդ, հայեցակարգում հստակ նշված է, որ իրենց համար մեծ խնդիր է նախագահական ընտրություններից հետո տեղի ունեցող անկայունությունը, ինչ չէ անկայունություն, որովհետեւ կեղծիքը ինչքան շատ էր լինում, այնքան անկայունությունը մեծ էր լինում, իենք հասկանում են, որ 18 թվականին ավելի շատ մեծ կեղծիքը լինի, եւ վերջապես սահմանադրական միջև հանրաքվեի անցնել օրը անցնելուն ասեմ, որ մեկ կարևոր խնդիր էլ գոյություն ուներ, բոլորը սկսած հանրապետական կուսակցության ներարգարժան ներկայացուցիչներից, վերջացած
այսպես կոչեմ ընդդիմադիր այն դաշտի ներկայացուցիչներից, որոնք կողմ են համանդրական փոփոխություններին, բոլորը միաբերան կրկնում էին, որ սա Սերժ Սարգսյանի հետ կապ չունի, Սերժ Սարգսյանը իշխանության մեջ չի մնալու, տենց խնդիր գոյություն չունի, մենք ոչ թե գնանք միակուսակցականի, մենք ոչ թե համանդրությամբ Սերժ Սարգսյանի իշխանություն, Սերժ Սարգսյանի իշխանությունը երկարաձգելու համար են կանոն, այլ երկիրը ժողովրդավարացնելու եւ այլ եւ այլ տարատեսակ գեղեցիկ բառեր։ Սերժ Սարգսյանի դեկտեմբերի 2-ի իր հայտնի ելույթով ինքը ուղղակի այդ բոլորի ասածը, ինչպես եւ մնացած ասածները, ուղղակի գցեց ջուրը եւ բառացիորեն բոլորին ստախոս անվանեց, ասեց ոնց, ես մնալու եմ, ով ասեց, որ ես գնալու եմ։ Իսկ հարաքվեի օրը ինչ տեղ ունեցավ, դա արդեն իսկապես վերջն էր։ Եվ ցավում եմ, պարոն Սահակյանն ասում է, ինչ եղել, չեղել, արդեն կա այս իրավիճակը, մենք հերթական անգամ այդ վիճակում ենք, ամեն անգամ, ամեն մի ընտրությունից, քվեարկությունից հետո ասում ենք, ինչ եղել, չեղել, անցնենք առաջ, այդ ինչ եղել, չեղել մեր վրա արժենում է 40, 50, 100, 230 000 քաղաքացիներ արտագաղթի տեսքով, տնտեսության խայտառակ վիճակով, Հայաստան ինքնիշխանության կորուստով, հիմա ասում ենք, անցնենք առաջ։ Անցնենք առաջ, որ նորից մի քանի 10,000 արտագաղ եւ ավելի վաթարի։ Խնդրեմ, ասեք 2015-ը հաջող տարի էր ժառանգության համար կոնկրետ թե ոչ, որովհետեւ իհարկե ոչ։ Իհարկե ոչ, չէր կարող հաջող լինել, որովհետեւ մենք բազմաթիվ խնդիրների առջև կանգնեցինք եւ ներկուսակցական ակնհայտ է դա եւ այն պլանները, որ մենք ունեինք, ըստ էության չիրականացան։ Ցանկացած պարագայում ժառանգությունը նորից մնում է իր ընդդիմադիր գծերին, պայքարի առաջի գծում, ինչպես միշտ, եւ մենք շարունակելու ենք պայքարել, որտեղ սա մեր համար իսկապես ոչ թե ինքնանպատակ չէ, ոչ թե ինքնանպատակ չէ կամ կյանքի ու մահվան խնդիր է, այլ բառացիորեն կյանքի խնդիր է, որտեղ մենք տեսնում ենք, որ Հայաստանը կարող է զարգանալ միայն այդ փոփոխությունների արդյունքում։ Պարոն Սահակյան, բազմաթիվ հարցեր, շեշտադրումներ առաջացան, եւ շեշտադրումներ առաջացան, մենք շատ կարճ ժամանակ ուղակի ունենք, ես շատ կարճ ասեմ, որ բավականին շատ խոստումներ էին հնչել այս տարիների ընթացքում իշխանության կողմից, որ պետք է իրականացվի, Սերժ Սարգսյան հայտարարել է, որ 7% սակայն աշ չապաղող կառավարություն պետք է հրաժարական տա, չի տվել հրաժարական, հայտարարում եք, որ պետք է կոռուպցիան վիրահատական ճանապարներով արմատախիլանել Հայաստանից, բայց ոչ մեկին չվիրահատեցիք, չհերացրեցիք, աղքատություն ծնող պատճառների մասին էիք խոսում, որ պետք է վերանա, ժողովուրդն ասում է աղքատենք, որովհետև թալանում են մեզ, չի վերանում, մի խոսքով այս խոստումների շարքը կա եւ չկան իրականացված գործեր։ Ես կխնդրեմ այս առումով ձեր բացատրություն եւ մեկ երկու շեշտադրում, այդ ընդդիմությանը ջելատելու հետ կապված, անկեղծ դրա կարիքը չկա, դուք ինքներդ ձեզ ջելատում եք մարդիկս, որովհետև եթե չէ, դարբելագարության սինդրոմով չեք տարապում, տարապում եք, տարապում, եթե ձևակերպումն է, ուրեմն տարապում եք, ասեմ ինչ, նշում եք, այդ առաջարկությունների ժամանակ չեղավ, առաջարկություն անելու հնարավորություն չունեցանք, եթե չեմ սխալվում, դուք եւ Ռուբիկ Հակոբյանը գնացել եք նախագահական քննարկելու համանդրական բարեկամ, ասում եմ չընդունեցի, դա միքի, չէ, բայց ինչ չընդունեցինք, տոմաշ, ինչեմ նախագիծը, ինչեմ նախագիծն է, ինչեմ նախագիծը, նախագահականում եք, Զարան էստեղից կապ տվեց, Ռաֆին այնպես մի հատ ժողով կազմակերպեցին, քիչեր մնում էլ չեղել, քուսակցունից հեռացնեին ձեզ, էլ ենք մենք մեռնում, որը լավա դուք պաշտպանել եք ասկով չներացել, որևէ խնդիր չի եղել, որևէ խնդիր չի եղել, մարդկային կերպար հարց բոլոր դեպքերում, որևէ խնդիր չի եղել, շատ հարգում եմ եւ պատրաստել քեզ պաշտպանել քո մարդկային որակների համար, բայց քո քաղաքական հայացներ ինձ համար ընդունելի չեն, որովհետեւ դրանք խելագարության կանխավարկածից մի փոքր էլ են գոմեն, որովհետեւ չգիտեմ, խոսում ենք արտագաղթից, հարց առաջանում ինչի մասին, մեր պատճառով է լինում, հիմա ասեմ ինչի պատճառ, եթե թույլ տաս, հա, ինչու չեք իրականացնում ձեր խոստումները, ես ասացի նախընտրական հանրապետական մոտավոր դատավարությունը կամ դժվար է նրան ասել դատավարություն, արդյոք դա հիասթափության հերթական էլեմենտը չէ, ինչ եք այդպես ասում, չէ որ այդ դատավարությունը տեղի է ունենում մեր քրեական դատավարության օրենսգրքին համանուն խոստումներին անդրադառնալ, ինչի է Ավետիսյանների ազգանունը դիտավորությամբ գցում շրջանառության մեջ որպես ընդդրացուցակների մեջ եւ նրանց փոխարեն եկալ ընդդիմադիր դաշտը, իհարկե հետ է, դա թույլ տվեք խոսենք, լավ,
Եվ չէ, արդյոք սա հերթական այդ արտագաղթի, հիասթափության, վատ մտնոլորտի ձևորման հիմքը չի։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Այսինքն ես այնինչ որ փաստում եմ, դա արտագաղթի պատճառ է։ Ցանկացած հայ մարդու համար։ Իմ ասածի մեջ ո՞րն է սուտը։ Համ Մարտիրոսյան, ցանկացած հայ մարդու համար։ Մենք գիտենք, որ ավետիսյանները դա մեր ողբերգության, այսպես ասած, մի հավաքական մի ձև էր։ Մենք ամբողջ ազգով սկում ենք։ Հիմա ասում ենք, ավետիսյանների դատավարությունը կեղծ է, ընտրացակների մեջ էլ ավետիսյանների ազգամները փոխարեն եկել ընտրել են։ Այսինքն ես ասում եմ ասեքեն ինչ որ ես ասել եմ, հիմա ասենք առաջ, հիմա ասենք առաջ, մեկ կարևոր հարց մենք մոռացանք 2000-ը։ Ես ասում եմ դատավարություն, իբրև թե դատավարություն, որովհետև դատավարությունը պետք է լիներ, որ լիներ Հայաստանում եւ Հայաստանի դատարանի, ոչ թե ռազմաբազան ռուսական տարածք է։ Զարայի հետ հաճախ է շփվել։ Կապ չունի։ Ես իրավական բան եմ ասում։ Չես թողնում խոսենք, այդ ձեր մոտ սինդրոմ առաջանում է դեպի շուտ։ Թողում եմ։ Դե այժմ դու չես խոսում։ Ընդհանրապես դու չես քանջատող։ Ես քանջատող չեմ, ցավոք սրտի, թե չէ։ Ես եմ քանջատը։ 2015 թվականի ամենակարևոր իրավիճակը մենք մոռացանք, դա մեր հայոց մեծ եղերներ եւ ցեղասպանության 100-երորդ տարելիցն էր։ Մենք քաղաքական այս կամ այն լավ թե վատ, փոքր թե մեծ այս իշխոր անցուդարձ հետևից եկել ենք, մոռանում ենք 15 թվականի այդ ողբերգությունը եւ դրա 100-երորդ տարելիցը, երբ որ ամբողջ աշխարհի ուշադրությունը մեր երկրի վրա էր եւ կարողացանք համախմբել նաեւ այն հայ մարդու ուժը եւ ցույց տալ, որ մենք միասնական ենք եւ այդ դրական էներգիան, թերեւս իմ գնահատմամբ դա միակ կամ ամենամեծ դրական միտումը թեպետ եւ առիթը վատն էր, առիթը ցեղասպանությունն էր, բայց ամբողջ հայ ազգը համախմբվել էր եւ այն միջոցառումների ցանկը, այն կազմակերպչական այդ գործընթացը, որ այդպես գրագետ կազմակերպվել էր, մենք պետք է շարունակենք եւ տանենք առաջ։ Մենք պետք է նաեւ այստեղ մի փոքր զսպվածություն ունենանք, առաջինը մենք իշխանություններս, որպեսզի դրսի մեր հայրը հասկանան, որ մենք այնուամենայնիվ մի ժողովուրդ ենք, հայ մարդ ենք եւ օրհասական պահեն կարող ենք կանգնել իրար կողքի եւ գնանք առաջ մեր պետության առաջխնդիրները լուծելու։ Կոռուպցիայի հետ կապված հերթով անդրադառնամ, չստացի որ չենք անդրադարձել։ Տնտեսությունից, տնտեսագիտությունից մի փոքր հեռու եմ որպես իրավաբան, բայց կարող ենք պարզ վերլուծություն կատարել, հասկանալ ինչ է կատարվում մեր շուրջ բոլորը, ինչ է կատարվում ոչ միայն Ռուսաստանում, այլ նույն Եվրոպայում։ Նույն Եվրոպան Ուկրաինայի մասով դիտարկենք, հա, չէ՞ որ այնտեղ այդ գործընթացները գնաց դեպի այդ ուղղությամ։ Ռուսաստանի հետ կապված են բոլոր պատժամիջոցները, որ այսօր կիրառվում է կապված Սիրիայի հետ։ Մենք ունենք այնտեղ նաև Լիբանանը, հա, նաև հայկական համայնք։ Հիմա ես անդրադտտեսությունից եմ, տնտեսական աճից եմ գալիս։ Առաջի հարցը դրվում է դա։ Եվ եթե այդտեղ սուբյեկտիվ որևէ գործոն կա, իհարկե, եթե չապահովեն այդ տնտեսական աճը, եթե մարդկային գործոնն է, ապա դա անպայման պետք է կառավարությունը հեռանա։ Բայց մենք տեսնում ենք, որ օբյեկտիվորեն մեր շուրջը մի մտնոլորտ է ձևավորվել ամբողջ աշխարհում, որ դու չես կարող գնալ առաջ։ Ընդհանրապես երկու միջոց բաներ պետք է։ Գիտեք, դու չես կարող կանխատեսել, օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ է նախատեսել Ռուսաստանի որպես մեր տնտեսական գործընկեր։ Բայց ինչն է։ Ես ընդունում եմ, որ կա նաև մի այդ նվազ հատվածը, որը մարդկային գործոնն է, որը օբյեկտիվ նշանակություն է ունեցել հենց նույն այդ տնտեսական աճի վրա, որոնք շտկվում են։ Այսօր մտնոլորտը իապես փոխվել է։ Այսօր մենք պետք է հասկանանք, ինչպես ես ամենացայտուն օրինակն եմ բերում։ Ես ամենացայտուն օրինակն եմ ինչ բերում։ Եթե մենք նախկինում փորձում ենք բոլորս խախտել ճանապարհային երթևեկության կանոնները, այսօր մենք բոլորս եւ հանդուրժող ենք հետիոտնի հանդեպ, եւ ոչ հանդուրժող ենք, անհանդուրժողականություն ենք դրսեւորում, երբ որ օրինակ այդ հոծ գիծը քաղաքացին հատելով անցնում է, չէ՞, դա ակնհայտ է։ Մտնոլորտը այդպեսին է դարձել, այո, ամրագործի կապել այդ առումով ունենք առաջընթաց, ոչ միայն այդ, հիմա ես ասեմ, մտնոլորտը մենք ձևավորեցինք, չէ, երբ որ 1-2 անգամ նկատողություն ես անում, մարդ իր մեջ վատ է զգում։ Հիմա մենք նույն կոռուպցիայի հետ կապված, այդ կոռուպցիան ես եւ դուք չենք, որ մեզ այստեղ բանտարկեն, ասեն պրծանք, այդ կոռուպցիա չկա։ Կոռուպցիան դա հոգեվիճակ է, դա դրսևորում է, դա մոտեցում է, դա մտածելակերպ է, ես ցավով եմ ասում, երբ որ չինովնիկը, հատկապես միջինից բարձր չինովնիկը մտածում է գնալ այս կամ այն պաշտոնի ընդհանրը փող աշխատելու համար, դա մեր ազգային չարիքն է, դա միայն իշխանության չարիքը չի։ Դրա համար մենք ինքներս պետք է մերժենք, հասարակությունը պետք է մերժի այդ ամենը։ Իմ ասածի իմաստն է դա։ Իսկ լավ եւ դրականի առումով ես կարծում եմ 16 թվականը շատ ավելի բարեր
նպաստ, բարի հաջող, բարի հաճ կլինի մեր նկատմամբ, եւ մենք գոնե եթե տնտեսական իրավիճակը, սոցիալական դրությունը կարողանանք շտկենք եւ տանենք առաջ, ես վստահ եմ, որ այն մյուս քաղաքական դրսևորումները եւ ժողովուրդը ճիշտ կգալի, եւ մենք էլ կարող ենք ավելի համարձակ եւ ճիշտ քայլեր կատարել։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Սահակյան, կոռուպցիան փաստորեն հոգեվիճակ է, սա մեր վերջին թողարկումն էր այս տարվա, հույս ունենանք 2016-ին մենք շատ ավելի լավ հոգեվիճակում կգտնվենք եւ 2016-ը ավելի հաջող տարի կլինի մեզ համար։ Շնորհակալություն, հաջողություն։